Կայլում են հպարտ Սիմվորներ ամբարտ Հաղթական երկով Դե գնանք բարով Եղբայրներ հայրեր Շարքերում կանգներ Գնում են կռիվ Դե գնանք բարով Հովը սարերի Աչ մարդիկների ոգով կմնաս հավետ կանգում Արցախ դու իմ դում Երկը իմ սրտի մորս աղոտքի ձայնով Համբարձվեց հոգիտ վիրավոր գնա Դժվար պահեր Եկան ու անցա Լասի հետ մանկան Ու շողաց մի պա Հերվում երագույն Մարդիկները կաչ Դուն էին դառնում Հովը սարերի Կաչ մարդիկների Այր հողի Ինչ սրտով պիտի մտնենք անկողի Մամջան չտխրես Շատ չմտածես Կրիվ ենք գնում աղբեր սույես Մամջան չտխրես Շատ չմտածես Կրիվ ենք գնում աղբեր սույես Մրայլ գիշերը նստացենք փոսում Այստեղ հայքաջի արյուն է հոսում Եկել ենք կռիվ, կռվում ենք այսպես Խփում ենք թուրքին աղբեր սույես Եկել ենք կռիվ, կռվում ենք այսպես Հոգում ենք թուրքին աղբեր սույես Երբ լուսապացին թուրքը լերն է սողում Մեր զիլ հարվածից աշխարն է թնդում Ինչքան պետք լինի կգրվենք այսպես Հայազգի համար աղբեր սույես Ինչքան պետք լինի կգրվենք այսպես Հայազգի համար աղբեր սույես Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ հերքինս ես Սուրբ Եղիցի անունքո Եկեսե արքայություն քո, Եղիցի կամք քո, որպես հերկինս եւ հերկրի, ըսհաց մեր հանապազորդ, ուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկյազ մեզ ի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն Եվ փառք հավիտյանս ամեն։ Եվ եւս խաղաղությանս Տեր աղաճեցու գնդակեցու եւ օրհնյալ։ Խորտություն եւ փառք, հոր եւ օրդվո եւ հոգուի սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Դուր Աստված աղոթից իմոս եւ նայա Տեր աղոցի։ Երձակած երկրի կարտացի արկեր, մինչև այսակիր սրտի մոր։ Իվ իմ ի բարձր արարես, իս առաջնորդեցեր ինձ եւ իմ եղերոյս, եւ աշտարակը զոր եղեր ինձ երես աստշնամբույս։ Նակեց այդ եսի հարկս կու հավիտյան, եվ ծածկեց այդ ընդովան յալթե ոսկոց։ Արկոր եվ որդվո եվ որդվույս սրբոր։ Այդ եմ եմ իմ
Ալելույա Տեսին ամեն այն ցակ երկրի ըստ փրկություն Աստուծո մերով Ալելույա օդին Ո ոչո Ավետարանիս Իսուսի Քրիստոսի որս ովանում Արկես Տեր Աստված մեր Պրոսում է ասե Աստված Ասեն խաչելության Տիարն մեր ո Իսուսի Քրիստոսի Այն ժամ ետս նայի ձերս նոցա Սի խաչելանից է Եվ մոգարյալ տանեին ըս նաև արձյալ էր ինքնին, ըս խաչապայտ են և ելաների տեղին, որ անվանյալ էր գագատ և կոչուր, և հրայեցեր են գողոտա, ուր և իր խաչ իսկ անին ըս նաև ընտմա երկուս և ըս այլս աստի և անդի, և իմ իչի ես Իսուս, դրյած և տաղտակ մի Հատոս և ետի վերախաչին և վերյած, Իսուս նա զորեցի, Սակավոր էր էիս այն տաղտակ ընտեցան, Պասում կիր էիս իմ հոտ էրի կաղաց, Հանդեց է բին ու խաչեցավ Իսուս, Եվ էր գրյալ և հայեցեր են, Կաղմատեր են և ունար են, Ասենց Պիլատոս կանա պետ կներեիս, Այս են ասաց հակավոր եմ հրեիս, Հատասխանի ետ Պիլատոս, Սոր ինչ գրեցի, գրեցի։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր Աստված մեր, դու պատվիրեցիր մեզ և ասացիր, մի երկիր պականեք երկրի և ամենայն զարդու որա, Եվ մի երկրի և իմի որիս մա և մի արնեք ձեզ Աստված ձերագործ։ Եվ ար, մենք ծառայքս քո և հավատացյալ քեզ, արարագս խաչս զայս, ոչ նյութը սորա պաշտելով և ոչ Աստված ձերագործ սավաներով, այլ արարագս սա նշան Սուրբ խաչի քո, որով էր ար տարածեցերս բազուկս քո, միացին որդի Տերդ մեր Իսուս Քրիստոս, ուրեմն, ընկալ սայի ձերած մերոց, և որդյա, և սրպյա սալիներ արժանի, և կոչիլ աստվածային նշան, և պատճար երկրպագության, այժմ, և միշտ, և հավիտյանս, հավիտենից, ամեն։ Ամեն, ալելոյա, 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 որդներսի և սրպեսի, Հաչս այս նշանավ Սուր խաչիս և սուր ավետ արանած Եվ ավորը շնորիվ ամբամ Ող եվ որդվով եվ որդվոյն սրպով Այս մեմ ես եվ Ավիտյասա վետենես Ամեն, ալելոյա, ալելոյա, ալելոյա Որդեսի և սրպեսի աչը Սոր կոչից ես որ ավետ արանած Եվ ավորը շնորև անվան Որ եվ որդով եվ որդվոյն սրպով Այս մեմ իշ եվ ավիտյան սավիտենից Ամեն Ալելույա, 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 որդեսի և սրպեսի,
աչես այս նշանա զոր քաջիս եւ զոր ավետարանաս եւ ավորաշ նորեւ ամբամ օր եւ որդո եւ որդո սրբո այս նեմիշ եւ ավիդյա Հանց Քրիստոս պրկիչ մեր, դիր զանաչական ձեղըքո, զոր տարածեցեր իմեր ասորի նշանիս, և որդյա ըսխություն ամենային հավատացելոտ իթեզ, տուր տեր հաղթանակ պրկյան ժողովրդյանքում, բարձեցելոց ըս իկեսաբեր անունքո, շնորյա ամենային հավատացելոց կոց կրել, հանձինս յուրյանց, ըս նշան ամենահաղ Սուրբ Խաչիս, Աս ասելո հոգեպատմին, եթե յետուր երկյուղացած քոս նշան։ Եվ ալ օրդնյա խաչը զայս, եվ տուր պահապան խոստովանաղոցս ամենասուրբ երրորդությանս, եվ արասա վահան ամրության, եվ աշտարակը զոր, չիչուցաներ զամենայն նետս մուխս չարին, եվ ընդիմամարդ շնամվույն, զիքո է զորություն, տերություն եւ փառք, հավիտյանս ամեն։ Ներողություն, մի փոքր, մի պիտի խնդրեմ մի րոպե սպասեք։ Խնդրում եմ։ Մի հատ հետ գնացեք, մի րոպե խնդրում եմ, էլի։ Տեր Ողորմյա, Տեր Ողորմյա, Տեր Ողորմյա։ Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեզ։ Պահյա, պահպանյա եւ Ողորմյա, ազգս հայոց, եկեղեցիս Հայաստանյայց, այլև տեր օրդնյա եւ պահպանա ներկա կատյան հավատավոր ծառայքս քո, ընդհովանյա սուրբ եւ պատվական խաչիվդ քո միտահության, հրկյա եւ ազատյա, հելելի եւ աներևույթ ճշտամբույն, արժանավորյա գողության փառավորենս քեզ, ընդհոր եւ որդվո եւ սրբո հոգույն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Այսպես հայազգի համար ախպերսույ
վեսպես հայասքի համար ախպեր սու ես Սաստի օրնանքը դուրմ ես ու մի լարմայրի Թե մի օր կտիտ զույգ արձիվ տեսնես Այդ մերը հոգիքներ աղբեր սու ես Թե մի օր կտիտ զույգ արձիվ տեսնես Այդ մերը հոգիքներ աղբեր սու ես Ջանքը բացվեն դռները մեր գործ ոսկի կհակնես որ հայոց ու դուր կդառնանք հաղթության պես պես ծափով ծիծաղով ախպեր սու ես ու դուր կդառնանք հաղթության պես պես ծափով ծիծաղով ախպեր սու ես ծափով ծիծաղով ախպեր սու ես ծափով ծիծաղով ախպեր սու ես
Ինչ է լինի պետք է հասնի ժողովուրդը, հայ ժողովուրդը աշխարհում եք, իր նպատակին, կերտի, ազատ, անկախ և միացյալ Հայաստան։ Այս գեղեցիկ երգերն էլ թողնչեն սիրով նրանց հիշատակին, նրանք մահացան, որ մենք ապրենք։ Այս երգը սիրով ուզում եմ նվիրել այն մայրերին, այն արյուծածին մայրերին, որոնք արյուծներ ծնեցին և իրենց կյանքը տվեցին համայն աշխարհի հայության համար, ով հայոց մայրեր։
Ավարվում եմ ես էր առաջ, ու գալիս եմ անձ այդ ունգի, աղոթում եմ երկնահարած, լույսի տաճար հայոց մայրեր, աչկերիս մեջ քարացել է, ձեր ցավերը բյուր դարերի, դու քարերի լուսնեք մարած, արևածին հայոց մայրեր, աչկերիս մեջ քարացել է, ձեր ցավերը բյուր դարերի, դու քարերի լուսնեք մարած, արևածին հայոց մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի Սիսիպես, հայոց մայրեր ուշքի եկեք, ծոցվորվեց հետ հայոց մայրեր, մաշկոց սնող մայրը երբեք, չի խոնարնի չարի առաջ, աշչարացին չարաշարով, չարը խեղտեք հայոց մայրեր, մաշկոց սնող մայրը երբեք, չի խոնարնի չարի առաջ, Աշարածին չարաշարու, չարը խեղտեք հայոց մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի Sur vayere Ziranenin bakavorvets uver harmets mi ayn hobits duker gankits bakavorvet u husalek hayots vayere Ziranenin bakavorvets uver harmets mi ayn hobits duker gankits bakavorvet Bu huysalı kayot mayene Շնորհակալություն, Ժորժան։ Ավես փակ, վերջը։